Όχι. Ξάνερκος να... Ο Γωστοσί τας έρξιν τας νίγκα πρόκας. Ας τσελες τη ζάι μουτκί τσ... Κέντρονακαν. Σας τέσκουν ημερ καλάκα. Εντεχ μοτάρα πες εσά. Σμέστευα Δαλμαν. Δαλμα Ισένκνα. Στεχ Ρεσπουμπλικά Κανστάζιον να ερεύουν. Եվ այլն, լավ, ստեղ առանձնապես նկարել չի կարելի, չգան զերպակալ են։ Գնացինք, ուներ Արարատն ա մի թեթև, Հերացու փողոցի վրա ենք, երեքանց 10 րոպե ա։ Ես կողմից Մամագրաֆիայի կենտրոնն ա կոչվում։ Սա որպես բարեգործականը սկսվեց, բայց հիմա փողով ա, ամերիկացիներ էին։ Մոտենում ենք Կորյունի հետ խաչմերուկին, Կորյուն փողոցով թեքվում։ Հանձանը կտրենք, իսկ աչից ներքին գործերի նախարարությունը, ու Նալբանձանից հետո Կորյունը դարավ Չարենցի փողոց, հիմա մեզտեղ համասարանում գործունում, ես մի կողմից Հիմա արձակուրդներ են մարդ չի լիանդեղ, որոզ մարդպես։ Ես լավ հովտեղ է, հեկեք ստեղ կանգնենք։ Չարենց փողոցն է, եղանակի մասին ոչ դուք եք հարցնում, ոչ ես եմ ձեն հանում։ Ելի մի 34 աստիճան հա, ունենց դուրեկան միածով կամի ապչում, ենց որ եղանակից որոշում ենք չբողոք ենք եսոր, դիմացի մայտս ենց հա, ես էլ դետի ներքեր, ես էլ կանգնացեմ այս բիալոգիայի ֆակուլտետ աստեղ, Ստեղել հով նստարանին ուղեք են նստաց, գիտեք նստարանի պակաշ չկա, Երևան քաղաքում, են տունն էլ հետաքիր այս տանիքն է Երևան, Սամյակ մարդ կար Արկադի Վարդանյան, շատ ակտիվ գործնեությունը սկսեց այս տունը կառուցեց, Ձեպուտատ դարավ, թե չի դարավ, չի գիտեմ, ուզում էր նախագա դարնար, եխոշկով զերպակալեցին գլուխը կերան, ուննել ունց որդ է սեպականաշները լին, հիմա ուրա ինչա, տեղեկություն չունեմ, Արկադի Վարդանյան, եթե ուզեք, ինտերնետով կարակ, ես ժամանակավոր անցա ես մոտ, բիալոգիայի ֆակուլտետներ, հիմա սենց մի քիչ գնանք, էլի պտի են մյուս մայթացնում։ Պատկերացնում եք, իրականում փողոցը սենց պետք ա անցնում, այստեղ աստիճանում մարձանում ես, դժվար ես տենց անցնում, այստեղ մասաժը, այստեղ էլ, չգիտեմ ինչ է, մեկ պլուս մեկ գրեց, Սպասկա, ներսը, ես հետ աստիճանն է, ստեղ կոշիկի բուտկայա, ազվադեպ է դարը կոշիկի բուտկեքը, ստեղ սենց ինչոր հետայք իրարոցնատունը, են գարաժը վարձով են տալի,
Ես ովով խորոցանացնենք, վատ օրինակ եմ ծառայում, բայց դե ես համարյա մինչև բժշկական, չէ, նալբանդյան ավելի ճիշտ։ Ես մեկինան չկա, տեսանցնենք, հետո կանգնենք մյուս կեսը։ Անցանք համասարանի մայթ նորից։ Ես ինչ-որ ինստիտուտ էր սովետի վաղթ, բայց հիմա ոչ մի ցուցանակ չկա։ Ես այդ առանձնատունը, որ ձեռից առան, ես էլ իհարկե ուսանողներին նկատի ունեմ, որ բացել են, բայց հիմա գիտեք արձակուրդը։ Ուստեղից մուտ գործենք համասարանի տարածք, ես գրադարան լաստեղ, ստեղ եղել ենք Անահիտի հետ, էլ չեմ մանրամասնի, ստեղ կարճ ցույց տամ են մարդիկ են, որ ինչով արձնում ենք, սիրում ենք, Ֆրիտյոֆ Նանսեն, Լեպսիուս, ես մեկը Անատոլ Ֆրանսն է, ես մեկին գիտեի, այն կողմից եկանք, այսինքն Նանսենին ենուս գիտեի, խեղճանում եմ։ Ես հաճելի փաստա, դրա համար մի հատ էլ ցույց տամ, չի խանգարի, Սարգիս և Մարի Իջբիլյանների անվան գրադարան, պարզան չի է իրանց անվան, գումարը իրանք են տվել։ Ես էլ մի հատ սենց բակը ցույց տամ, մարդ չկա իհարկե, ինձ ֆիզկուլ դահլիճան պետք, եթե չեմ սխալվում, ես կոմերը պտի իբնի, ես այս ժողովրդից կհարցնենք, ես սպորտ դահլիճնա վերանորոգման մեջ է հեսա աշխատումը, ստեղ էլ սենց տեսարան է, շենքերն են, Արենցի վրա մի քիչ են կողմ, ես էլ անցորդ է սոցիոլոգիայի ֆակուլտետներ, ու են դալանից գործերս վրցնեմ, դուս կգանք Ալեք Մանուկյան։